Առողջությունը երջանկության գրավական։ Հանրայինի եթերում Լիրա Ղալայանի սպեղանի հաղորդաշարն է։ Եթերում սպեղանի հաղորդաշարի հերթական թողարկումն է, ստուդիայում հաղորդաշարի հեղինակ Լիրա Ղալայանը։ Առողջ մարմնում առողջ հոգի, խորագիր, որով առաջնորդվում ենք մեր թեմաներին ընտրելիս։ Քանզի մեր առողջությունից բացի չկա ավելի կարևոր բան, այն մեր գլխավոր հիմնական արժանիքն է։ Ասում են, ամենամեծ նվերը, որ կարող ենք պարգևել մեր ընտանիքին եւ աշխարհին, մենք ենք առողջ վիճակում։ Հարգելի ռադիո լսողներ, հաղորդման այսօրվա թեման գլխի եւ պարանոցի շրջանի քաղցկեղն է։ Թեմայի շուրջ բարձաբանումներ է տալու մեր հաղորդման այսօրվա հյուրը՝ Երևանի Նաիրի բժշկական կենտրոնի վիրաբույժ ուռուցքաբան, գլխի եւ պարանոցի վիրաբույժ, ծառայության ղեկավար Արամ Բադալյանը։ Նախ ռադիո լսողներին տեղեկացնենք, որ Նաիրի բժշկական կենտրոնի գլխի եւ պարանոցի վիրաբուժության ծառայությունը գործում է 2019 թվականից։ Ներկայումս իրականացվում են լայն սպեկտրի վիրահատական միջամտություններ, այդ թվում գլխի եւ պարանոցի օնկովիրաբուժություն, դիմացնոտ այն վահանաձև գեղձի վիրաբուժություն, վերականգնողական վիրաբուժություն եւ վնասվածքաբանություն։ Կլինիկայի գիտական եւ գործնական գործնեության հիմնական ուղղություններն են այդ բնագավառում ախտորոշման եղանակների եւ բուժման համալիր մոտեցումների օպտիմալացումը։ Կլինիկան Հայաստանի միակ վիրաբուժական ստորաբաժանումն է, որտեղ իրականացվում են գլխի եւ պարանոցի ուռուցքների կապակցությամբ կատարվող բացվիրահատությունների բոլոր տեսակները։ Բուժումն իրականացվում է չարորակ ուռուցքներով հիվանդների վարման միջազգային ուղեցույցների համաձայն։ Անհրաժեշտության դեպքում բարդ դեպքեր է քննարկվում Ֆումեն հայրենական եւ արտ երկրի թյումոր բորտ առաջատար ուռուցքաբանների խորհրդակցությունների ժամանակ։ Բժիշկ, որոնք են գլխի եւ պարանոցի շրջանում առավել հաճախ հանդիպող ուռուցքները։ Գլխի պարանոցում ամենահաճախ հանդիպողները Հայաստանում դրանք կոպորթի ուռուցքներն են, Վիանի խորոճի ուռուցքները եւ Վանաձև գեղձի ուռուցքները, բայց եկեք հաշվի առնենք, որ նաեւ գլխի պարանոցի շրջանի մաշկը նույնպես մտնում է գլխի պարանոցի ուռուցքների մեջ, եւ դա հաշվի առնելով մաշկի թեկուս փոքր ուռուցքները ավելի շատ են դառնում քանակով։ Վանաձև գեղձը հաճախ տարանջատում են, քանի որ դա առանձին մի խնդիր է դառել, եւ միայն Վանաձև գեղձը ամբողջովին առանձին դասակարգում ունի որպես ուռուցքաբանական խնդիր, եւ Վանաձև գեղձը մաշկը հանելուց այո, կոկորթի խնդիրը ամենալուրջն է։ Վանաձև գեղձին ուզեմ փոքր անդրադառնամ, որովհետև վերջին 3 տարում շատ մեծ աճ է նկատվում հիվանդատության։ Մենք կապում ենք, ուրուսկաբաները կապում ենք այդ խնդիրը դիմելության հետ, ավելի հաճախ եւ ավելի լավ ախտորոշիչ մեթոդների օգտագործման հետ, այսինքն ոչ թե ուրուսի քանակն է ավելացել, այլ մարդիկ ավելի հաճախ են դիմում, ավելի ճիշտ հայտնաբերվում է եւ հաստատվում է։ Իսկ մաշկի ուրուսկը բնորոշ է բոլոր մարդկանց կատեգորիաները, նա մանավանդ տարեց մարդկանց, նա մանավանդ շրջանում ապրող արևիտա գործանող, հա, որպես արևի հիմնական ռիսկային գործոն։ Կոկորթի քաղցկեղը, վերանեն խորոչի քաղցկեղը, որոնք ավելի հաճախ են հանդիպում տղամարդկանց մոտ եւ 45-50 տարեկանից բարձր, լուրջ խումբ են կազմում, որովհետեւ դիմում են բավականին տարածված վիճակում, բացի թող ամեն անգամ չի ստացվում արմատական վիրահատություն եւ համակցված բուժում անցկացնել, խնդրահարույց է։ Մյուս խնդիրները արդեն ավելի ոսկրային, ծնոտների ոսկրային համակարգի ուռուցքները եւ ապշային հանգույցների թքագեղձի ուռուցքները ավելի քիչ քանակ են կազմում։ Մենք հիմա փորձում ենք պայքարել նրա դեմ, որ դիմելությունը ավելի վաղ շրջանում լինի, ավելի հաճախ դիմեն փոքր խնդիր լինելուց։ Դրան ուղղված բոլոր միջոցառումները այսօրությամբ։ Իսկ ինչ նշաններով է դրսևորվում։ Դե, եկեք հաշվի առնենք, որ ծխող մարդկանց եւ ալկոհոլ օգտագործած մարդկանց խումբն է այդ կոկորթի եւ դեյանի խորոճի ուռուցները նրանց մոտ են հաճախ հանդիպում, գործոնը դրանք են հիմնական, եւ ձայրի խրպոտություն, դեյանի ինչ որ այլոցի զգացում, վերքի առաջացում, որը մի քանի ամիս չի լավանում։ Այստեղ նաեւ առաջնային ուղակն է կարևոր, այսինքն կոկորթի խնդիրները, որոնք առաջանում են ձայնալարերի շուրջ, ձայնային ապարատի շուրջ, առաջինը հայտնաբերում են կոկորթի բժիշկները եւ պոլիկլինիկայի եւ հիվանդանոցային ուղակի, այսինքն մարդը ձայնը կտրվել է, ձայնի խրպոտություն դիմում է կոկորթի բժշկի, նրանց ճիշտ կողմնորոշումը բերում է հետական հաջորդ ուղղորդում է դեպի ուռուցքաբանի,
Բյանի խորոջի դեպքում ատանաբույժներն առաջինը հանդիպում, այսինքն մարդը գտնում է, որ ինչ-որ մի վերք, ինչ-որ մի հատված միշտ ցավում է, դիում է ատանաբույժի, կարևոր ատանաբույժը կամ դիմազանոթային վիրաբույժը ճիշտ կողնորոշվի եւ ելի ուղղորդի ուռուցքաբանին։ Բոլոր տեղային գանգատները ծխողների մոտ կոկորտի խնդրի ու ձայնի հրպոտություն առաջին հերթին, բյանում այրոցի զգացում, վերքի չլավացող վերքի առկայություն, տարբեր շրջաններում բյանի խորոջը դա արդեն գանգատներ են բյանի խորոջի ուռուցքերի բնորոշ։ Իսկ որոնք են բուժման եղանակները։ Այսօր միջազգային բոլոր ուղեցույցներով, այսինքն համակարգված բուժումը սկսվում է վիրահատական բուժումից։ Վիրահատությունը, եթե այն հնարավոր է առնել արմատական, այսինքն ամբողջովին հեռացնել ուռուցքը, եթե ուռուցքի չափերը եւ տարածությունը հասանելի են վիրաբուժին, պետք է առաջին հերթին հեռացվեն։ Հաջորդը կախված ուռուցքի չափից ու տարածությունից, ճառագայթային բուժում եւ քիմիոթերապևտիկ բուժում։ Վիրահատականը կա, եղել է եւ դեռ եւս կմնա որպես հիմնական բուժման մեթոդ, բայց միայն համակցված բուժման, այսինքն համալիր բուժման արդյունքում հիվանդը կստանա արդյունք։ Իսկ սկզբանե մենք տեղեկացնում ենք, եթե հիվանդը հույսը դիմա միայն վիրահատության վրա, դա սխալ է ու չարժի միայն այդ ուղղությամբ գնալ։ Հիվանդը տեղեկացնում ենք, որ պետք է վիրահատվի, հետո ավելի հաճախ ճառագայթվի։ Միայն համակցված մեթոդների արդյունքում ունենում ենք լավ արդյունքներ։ Լավ արդյունք նկատի ուրեմն ընդհանուր առմամբ ապրելիությունը 5 տարվա առանց ուռուցի կրկնողության կազմում է միջինում 45-50% ընդհանուր գլխի և պարանոցի ուռուցների, բացառությամբ մաշկ ու վանաձև գետ, այնտեղ շատ բարի նպաստ է ավելի, 95%-ից ավելի ապրելությունն է։ Այդ իսկ պատճառով կախված ինչքան ավելի տարածված կամ ինչքան նոր սկսվող պրոցեսով հիվանդը կդիմի ուռուցքաբանի, դրանից կախված է և արդյունքը բուժման և ապրելությունը։ Ախտորոշումը ինչպես է կատարվում։ Ախտորոշման ամենառաջին քայլը հայտնաբերել տեսնել խնդիրը, տեսնել օջախը, ինչ-որ ուռուցքային վերքի եւ այնտեղից վերցնել նմուշ հյուսվածքային եւ ուղարկել հյուսվածքաբանական ախտորոշման, որի հիմա վրա արդեն կամ հերքվում է, կամ հաստատվում է ուռուցքը։ Դրանից հետո գալիս են գործիքային մի շարք հետազոտություններ, կոմպյուտերային տոմոգրաֆիա, մագնիտոռեզոնանսային տոմոգրաֆիա, կոկորտի դեպքում ֆիբրոլարինգոսկոպի, այսինքն տեսախցիկի միջոցով ամբողջ խորոջը գտի եւ կոկորտի նայվում է եւ փորձում է վիզուալ տեսնել օջախ ուռուցքի։ Հիմնական մեթոդները դրանք են, որոնց հիմա վրա եւ գումարած հյուսվածքաբանական նմուշ հետազոտությունը կարելի է դնել նախնական ախտորոշումը, ոչ միայն նախնական, հստակ դնել ախտորոշում եւ դրա հիմա վրա արդեն կազմակերպել բուժման ամբողջ սխեման։ Բժիշկ, իսկ սկրինինգը արդյունավետ է տվյալ դեպքում թե ոչ։ Տարբեր հիվանդությունների նկատմամբ կա սինգային ծրագրեր։ Տեսեք, Վանաձև գեղձինը ավելի տարածված է կանանց մոտ, ավելի հաճախ են հայտնաբերում պրոֆիլակտիկ հետազոտությունների ժամանակ, մանավանդ պետական համակարգի աշխատողների հոսպիտալով են հետազոտում, եւ սկրինինգ անվանել չեն անվանում, այսինքն չկան սկրինինգային ծրագրեր Վանաձև գեղձի, բայց չակերտավոր սկրինինգային ծրագրեր մենք փորձում ենք անցկացնել մարզերում, Երևանում նաեւ, այսինքն տարիքային կոնտինգենտին ուղղակի անում ենք Վանաձև գեղձի ուլտրաձայնային հետազոտություն հանգույցներ հայտնաբերելու նպատակով։ Տալիս է արդյունք, հայտնաբերում ենք փոքր չափի հանգույցներ, դրանց 10-15% դեպքում նաև ուռուցքներ, նույնը մենք արեցինք Արցախում, այսինքն ոչ միայն գանգատներով, ուղղակի նրանց, ով այդ 25-ից 45 տարեկան խմբի մեջ են գրկված, բոլոր դիմողներին արեցինք Վանաձև գեղձի ֆոնոգրաֆիա եւ 180 պացիենտից հայտնաբերեցինք 11 Վանաձև գեղձի ուռուցք։ Փոքր թիվ չէ հաշվի առնելով Արցախի բնակչությունը, եւ նման այցերը իրանք չեն համարվում պետականորեն հաստատված սկրինինգային ծրագրեր, բայց այո, փոքր մասշտաբի ինչ-որ թե սկրինինգ են կարող ենք հայտնաբերել։ Վեյանի խորոջի կոկորտի հիվանդությունների, վեյանի խորոջի հիվանդությունների համար սկրինինգային ծրագրեր գոյություն չունեն, որովհետև այդ հիվանդությունները տալիս են միանգամից գանգատներ առաջացնում։ Սկրինինգային երբ են դիմում այն հիվանդությունների սկրինինգային, երբ որ անգանգատ առանց որևէ սիմպտոմի են հիվանդությունը սկսում, հա, հայտնի են կրսագեղձի սկրինինգային ծրագրերը, արգանդի բզիկի սկրինինգային ծրագրերը։ Իսկ կոկորտում երբ վեյանում, եթե մի բան առաջանում, պացիենտը զգում է, ի հայտ են գալիս առաջնային գանգատներ, դեռ չկան նման ծրագրեր։ Կան ծրագրեր, որոնք պարզում են արդյոք այդ հիվանդությունների հիմքում ընկած է վիրուսային ծագումը, մարդու պապիլովիրուսը նաև համարվում է այդ հիվանդությունների ռիսկային գործոն մոտ 30% դեպքերում, հետ բուժման ընթացքում արդեն հայտնաբերված պացիենտների մոտ հետազոտություն են արվում, եւ այո, պապիլովիրուսը, մարդու պապիլովիրուսը համարվում է ռիսկային գործոն, եւ կան արդեն արտասահմանում երկրներ, որտեղ նաեւ տղամարդկանց պատվաստում են պապիլովիրուսի դեմ,
հետագայում կանխելու վեանի խորոչի եւ կոկորթի քաղցրի առաջացման հաշվներն են։ Բժիշկ, բուժումից հետո կա կրկին հիվանդանալու ռիսկ։ Միանշանակ, ռիսկաբանության մեջ չկա լիարժեքություն հասկացողությունը, ինչպես նաեւ բժշկության մեջ, սա վիճակ կուրաղի չի որ հերացեցին եւ այն բացակայում է կամ ինչ ատամ չի հերացեցին եւ նա չկա։ Ինչպեսին է չլինի հիանալի բուժման տակտիկան, ինչպեսին է փոքր չլինի, միշտ կան ռիսկի գործներ ռուսի կրկնողության նկատմամբ, ինչքան ավելի տարածված եւ մեծ է ռուսկը, այդքան հավանականությունը մեծ է, որ կարող է կրկնվել երկու նույն ռուսկը նույն տեղը կամ նույն ռուսկի տարածումը այլ օրգաններով եւ նաեւ ոչ միայն նույն ռուսկի մասին է խոսքը դնում, մարդու երկու ռուսկով հիվանդանալու հավանականությունը, եթե նա արդեն ունի հաստատված առաջնային ռուսկ, 10-20% է կազմում, այսինքն օրգանիզմը արդեն հակվածություն է ունենում երկու ռուսկի զարգանալու այլ օրգանում, այլ պատճառներով, չհայտնաբերված պատճառներով, այսինքն հակում է լինում երկու եւ նաեւ երրորդ լինում են դեպքեր, բոլոր ուռուցների 5% դեպքերում միանգամից հայտնաբերվում են երկու ուռուց տարբեր օրգաններում, կարող են լինել եւ տարբեր հատվածներում։ Կա նաեւ այդպիսի վիճակագրություն։ Միշտ երկու ուռուցի հավանականությունը կա, չի կարելի ասել հերացեցինք եւ վերջ, թեկուզ 0.5%, բայց միշտ լինում է, այո։ Ավարտվեց Սպեղանի հաղորդաշարի այսօրվա թողարկումը։ Հաղորդման հեղինակ եւ վարող Լիրա Ղալայան, հնչյունային ռեժիսոր Պարուհի Հարությունյան։ Եղեք առողջ։